Հայաստանի Հանրապետության ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի տեղակալ Սամվել Հովանեսյանի գլխավորությամբ ձևավորված աշխատանքային խումբը եղավ ոստիկանության Շիրակի մարզային վարչությունում։ Պատասխանատուները նախ այցելել էին Հոռոմ Կուսանակյուղ գյուղերի Խաչմերուկ, տեղում որոշակի ուսումնասիրություններ էին արել ու կարծիք կազմել, թե տվյալ վայրն ինչքանով է վտանգավոր։ Ըստ ոստիկանապետի տեղակալի 2013 թվականին նշված Խաչմերուկում ընդամենը 1 վթար է տեղի ունեցել։ Սամվել Հովանեսյանն ասում է, վթարի հիմնական պատճառն անզգուշությունը կարող է լինել։ Հարորդի համար բազմակի նշաններ կդնենք, չգիտեմ, կգրենք, ինչեր ասենք, կանենք միայն, որպիսի ևս մեկ անգամ վարորդի իր ուշադրությունը հրավիրի այդ հատվածի վրա, կփորձենք հասկանալ, կարելի է արդյոք լուսավորել այդ հատվածը, գոնե որոշակի ժամանակահատվածի համար լուսավորվի այդ տարածքը։ Այն հայտարարությունները, որ Մահաբեր Խաչմերուկ է և այլ անընդհատ ճանապարհատրանսպորտային պատահարներ են տեղի ունենում, դա այդպես չէ։ Նշված Խաչմերուկը սովորական Խաչմերուկ է, ճանապարհատրանսպորտային պատահարների քանակությամբ այդտեղ եղած և գրեթե չի տարբերվում մյուս բոլոր Խաչմերուկներից։ Քաղաքացիների հարմարավետության ապահովման նպատակով էլ ճանապարհային ոստիկանությունը որոշ աշխատանքներ կձեռնարկի նաև երթուղային տրանսպորտի գործունեության կարգավորման ուղղությամբ։ Թեև երթուղային տրանսպորտի շահագործման լիցենզիան տրանսպորտի և կապի նախարարությունն է տալիս, իսկ վերահսկողությունը տրանսպորտի տեղչությունն է իրականացնում, սակայն ոստիկանությունն իր առաջարկներով է հանդես գալու։ Կպատրաստվեն համապատասխան միջնորդություններ և կզուգահեռաբար կուղարկվի համապատասխան օրենսդրական ակտերում, գերատեսչական ակտերում փոփոխություններ կատարելու համար։ Մենք կողմ ենք խստացմանը, մենք կողմ ենք, որովհետև այն քաղաքացին, ասեմ, այն վարորդը ասեմ, այն ուղևորափոխադրողը ասեմ, որը որ ունի կապ ունի, շփվում է քաղաքացուն այս կամ այն ուղղությամբ տեղափոխելու համար, նրան պետք է ներկայացվեն խիստ չափորոշիչներ։ Ըստ Հայաստանի Հանրապետության ճանապարհային ոստիկանության տվյալների, Շիրակի մարզում նվազել են ճանապարհատրանսպորտային պատահարները, մասնավորապես 2010 թվականի համեմատությամբ։ Սամվել Հովանեսյանն ասում է, այսօր ոստիկանությունը պատրաստ է կահավորել Գյումրին տեսանկարահանող սարքերով և առագաչափերով, սակայն այս դեպքում էլ անհրաժեշտ է քաղաքապետարանի աջակցությունը։ Եթե մենք տեսանկարահանող սարքերը տեղադրեցինք, նշանակում օպերատորը ճանապարհային երթեկության կանոնները խախտելու համար պիտի ենթարկի վարչական պատասխանատվություն, ֆիքս բանը, արձանագրի փաստը, իսկ այսօր Գյումրիում կան փողոցներ, որ ընդհանրապես նշագծված չեն, և այդ խնդիրները լուծելու համար պիտի մենք հասկանանք քաղաքապետարանը ինչքանով է պատրաստ և որ հատվածով է պատրաստ։ Երկուս կառավարությանը ես առաջարկեմ, որ անպայման ինչ-որտեղ Պարոն Կասպարյանի միջոցով նաև դուք առաջարկեք, որ ասենք հնարավորինս ասենք գումար տրվի, որովհետև այդ գումարը նույնիսկ այն ժամանակ հաշվարկ էին կատարել, մոտ 500 միլիոնին համարժեք գումար էր։ Եթե ֆինանսավորումը լինի և բացի ֆինանսավորումից նաև լրացուցիչ մարդկային ռեսուրսների խնդիրը առաջ գալիս, ճանապարհային ոստիկանությունը և ոստիկանությունը այլ ծախսեր բյուջեից նման գործառույթ իրականացնելու չունեն։ Եթե մենք կարողանանք ասենք թուլայինով սկսել թեկուզ Գյումրին, հասկանալով ինչ է կատարվում, նաև դրա համար նախատեսելով որոշակի ֆինանսավորում, ժամանակի ընթացքում կարող ենք հասնել մեր ցանկալի հնարավորությանը և ցանկալի արդյունքին։ Պատասխանատուները նշեցին, որ այս ամենից զատ մեծ դժվարություն է առաջացնում նաև Գյումրու ճանապարհային երթևեկության սխեմաների բացակայությունը։ Դրանք 1988 թվականից հետո փոփոխությունների են ենթարկվել և իրենց մի շարք խնդիրների առաջ կանգնեցրել։ Նազել Եղբակյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։